Բաղրամյան 70 հասցեն է բազմաբնակարան շենք իր ամենատարբեր խնդիրներով։ Վերջին 1 տարվա ընթացքում այստեղ շատ աշխատանքներ են կատարվել։ Վերանորոգվել են տանիքը, դիտահորերը, ասֆալտապատվել է բակը, ստեղծվել այս փոքրիկ անկյունը։ Սա վարչական շրջանում քաղաքացիների ընդունելության ժամանակ բնակիչների կողմից բարձրացված հարցերի արդյունքում են կյանքի կոչվել։ Գիտեմ, որ միանգամից հնարավոր չի բոլոր հարցերը լուծել։ Մաս-մաս, ոնց են ասում, ժամանակի ընթացքում։ Ամեն տարին տարվա սկզբին գալիս ասում ենք, մարդիկ ժամանակի ընթացքում բոլոր հարցերը լուծում են։ Բնակիչները գիտակցում են, որպես բաժնային սեփականատերեր, շենքի հետ կապված խնդիրներն իրենք են լուծելու, սակայն հնարավորություն ցավոք առայժմ չունեն։ Նմանատիպ եւ այլ հարցեր են քաղաքացիները բարձրացնում ամեն 5 շաբթի վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերում կազմակերպող քաղաքացիների ընդունելությունների ժամանակ։ Բնակֆոնդի պահպանումը համար մեկ խնդիրն է Երևան քաղաքի համար։ Վերջին 4 տարվա ընթացքում մենք հասցել ենք նրան, որ բնակիչների կողմից հավաքագրած գումարների 80%-ը ուղղվի շենքերի պահպանմանը։ Լինում են խնդիրներ նաև շենքերի հետ կապված, համատիրությունների հետ կապված։ Բնակիչները մեծամասնությամբ դժգոհում են համատիրությունների կատարած աշխատանքից, փորձում ենք անել այնպես, որ համատիրություններում նույնպես ընդունելության օրեր ստեղծենք։ Քաղաքացիների ընդունելություններին կարող է մասնակցել յուրաքանչյուրը։ Դրա համար անհրաժեշտ է միայն նախապես հերթագրվել ներկայացնելով անձնագիրը։ Ընդունելություններին հերթագրված քաղաքացիների հարցերը մասնագետների կողմից հիմնականում նախապես են ուսումնասիրվում, որի արդյունքում բնակիչներին մտահոգող շատ հարցեր ու խնդիրներ լուծում են ստանում տեղում հենց ընդունելության ժամանակ։ Ինչ հարցով դիմել ենք, ժամանակին կատարվել է։ Բոլոր հարցերն էլ նույնիսկ ավելին են իրանք լուծում։ Ընտանիքի անդամների բոլոր հոգսերով իրանք ապրում են։ 2015 թվականի ընթացքում վարչական շրջաններում բնակիչների ընդունելություններին մասնակցել է ավելի քան 6800 քաղաքացի։ Բնակիչներին մտահոգող եւ որևէ հարց անպատասխան չթողնել եւ բնակչին հնարավորին աջակցել։ Սա քաղաքացիների ընդունելությունների նաև քաղաքային իշխանություն բնակիչ կապի գլխավոր խնդիրն է։ Արդյունավետ ձևաչափ առկա խնդիրներին առաջինը տեղեկանալու, ինչպես նաև տարբեր ծրագրերի շուրջ բնակիչների առաջարկներին ծանոթանալու համար։ Տեղական ինքնակառավարման համակարգում շատ յուրահատուկ դեր է եւ պարտադիր բնակիչ եւ տեղական կառավարման մարմինների հենց հանդիպումները, համագործակցությունը եւ բնակիչների ընդունելությունը նման առիթներից մեկն է հանդիսանում, որը մենք կատարում ենք յուրաքանչյուր 5 շաբթի օր ժամը 2-ից սկսած, եւ բնակիչներն են տեղյակ, կարող են գալ եւ իրենց ուզող տարբեր տիպի խնդիրները ներկայացնեն։ Հաճախ խնդիրները վերաբերվում են ոչ մեր լիազորությունների մեջ, այլ նաեւ այլ գերատեսչությունների լիազորություններով, նաև անձնական կապերը օգտագործելով նաև փորձում ենք մեր բնակիչների կողքին լինել նաև այդ առումով։ Ամեն օր ըստ ոլորտների ընդունելություն է նաև Երևանի քաղաքապետարանում աշխատակազմի կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարների կողմից։ Նախորդ տարվա ընթացքում ընդհանուր առմամբ ընդունելություններին մասնակցել են 1828 քաղաքացի։ Թե քաղաքապետարանում եւ թե վարչական շրջաններում քաղաքացիների ընդունելությունները լինելու են շարունակական, քանզի այն արդեն իսկ ապացուցել է իր արդյունավետությունը։ Այս սրահում էլ բնակիչների ու նաև տարբեր կառույցներից ու կազմակերպություններից քաղաքապետարան գրավոր հարցումներն են ընդունվում։ Դիմում նամակները ստացվում են ինչպես քաղաքապետարանի 2 մասնաշենքերում, այնպես էլ 12 վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերում գործող 1 պատուհանի միջոցով։ Հատկանշական է, որ վաղուց արդեն ժամկետանց կամ անպատասխան մնացած դիմումներ չկան։ Բնակիչների հետ կապի արդյունավետ միջոց են նաև թեժ գծերը։ 2015-ից քաղաքապետարանում գործող հեռախոսահամարներն աշխատում են առանց հանգստյան օրերի, ժամը 9-ից մինչ 18-ը։ Չնայած ծանրաբեռնվածությանը, բնակիչների հետ տարվող աշխատանքներն ու դրանց արդյունավետության ապահովումը քաղաքապետ Տարոն Մարգարյանի ամենօրյա ուշադրության ու անմիջական հսկողության ներքո են։